Սկսենք, թե մինչև սպասենք։ Մինչև սպասենք, երևի մարդ կգա։ Օքեյ, լավ, սկսենք։ Բարո բոլորին, մերսի, որ եկել եք։ Այսօր մենք ուզում եմ դիզայնին մի քիչ ուրիշ աչքերով նայենք, ավելի շուտ պատասխանենք այն դարավոր հարցին, բայց դիզայնը ոնց չափենք, ինքը աշխատում է թե չէ։ Որտեղ սաղս գիտենք, որ լավ դիզայնը վատ դիզայնից տարբերվում է ոչ թե իր էսթետիկայով, գեղեցկությամբ, սիրունությամբ, այլ տարբերվում է նրանով, որ ինքը կարամ աշխատում է կամ չի աշխատում։ Բայց ինչը մեզ պետք է այդ հարցին պատասխանի, դա կոնկրետ այդ վիզուալ ասեթի, ուրեմն տված outcome-ի data-ի վերլուծությունը, հա։ Հիմա այս մեթինգն է, այսինչ որ ես այսօր խոսալու եմ, դա 2-3 տարվա փորձնակ ուտակված այս թիմի աշխատանքի ու նաև advertising-ի, ինքը վիզուալ content ենք մեզ, վիզուալ content generator-ներ ենք մեզ կոչում։ Իր մեջ մտնում է գրաֆիկ դիզայնը, վիդեո կոնտենտը, ֆոտո կոնտենտը, լենդինգ փեյջերը ու UI UX-ը, շատ կոմպլեքս մի հատ երևույթ է։ Ու ընդհանրապես ինչով է տարբերվում տրադիցիոնալ գովազդը դիջիտալ գովազդից, հա։ Տրադիցիոնալ գովազդի ժամանակ շատ դժվար է չափել իր էֆեկտիվությունը։ Դու ենթադրենք, եթե այս բաները տեսար, այս բաները այս ընկերությունը որ տեղադրել է, հստակ չի կարա հասկանա մի անգամից, եթե դու գնացել ես իր խանութից այս ժամը, առել ես, ինչի հիմա վրա ես առել, դու ես բաները տեսել ես, հետո նորից գնացել առել, դու ինչ-որ մի ուրիշ տեղից ես լսել։ Իրականում չափելու մեթոդներ կան, բայց իրենք բարդ են, մի ամիս անցնում, տեղում ինչ-որ հարցումներ են կատարում եւ այլն, բայց դա բավականին բարդ է։ Digital-ի պարագայում այդ հարցերը շատ այնպես կոնկրետ լուծված է։ Կոնկրետ մարդը գովազդը տեսավ, այդ մարդու data-ն մենք ունենք, ով է, ինչ է, սխմեց դրա վրա, ինչ էլ ինչ հետաքրքրություններ ունի, սխմեց ու գնաց։ Մենք հասկացանք, թե ինքը ընդհանրապես որտեղից է եկել։ Ուստեղ մի հատ օրինակ, սա առաջի հայացքից էսթետիկա, հա, երկրորդ հիվրա ասում եք կարմիր սլակ, ասես դդղկ դրածա, ու ընդհանրապես 2-3 տարվա փորձից ելնելով ասեմ, որ այս երկրորդ գովազդը միշտ ավելի շատ լավ է աշխատում, քան սա առաջինը, հա։ Ինքը մի քսենս հետաքրքրությունն է բանանում, ես ինչի համար են ես կարմիր սլակը դրել, ինչա ցույց տալիս կարմիր սլակը եւ այլն եւ այլն։ Ուրեմն ինչ աստեղ տեղի ունենում, հա, ընդհանուր flow-ն ոչ է։ Սկզբից դիզայները կամ վիզուալ կոնտենտի մասնագետը մի հատ վիզուալա գեներացնում։ Ինչո՞ւ մա դիզայնալ պոստերը։ Մյուսը advertiser-ը Facebook-ում կամ Instagram-ում այդ asset-ը դնում է, հա։ Հաջորդը այդ asset-ը ինքը user-ը սխմելով, click անելով կոնկրետ այդ call to action-ի վրա, այդ banner-ի վրա գնում է landing page։ Կոնկրետ որտեղ որ մենք ուզում ենք իրան ուղղորդենք։ Այդ կարելի e-commerce, ուրիշ landing page-եր, Amazon,
Shopify-ի խանութներ եւ այլն, հա? Ու այդ user-ը կոնկրետ ինչ որ վարվելակերպ անդը դրսևորում։ Հա? Ինքը կարողան ընդհանրապես դա չի հետաքրքրում, ինքը կարողան ընդհանրապես դա դուս է գալի եւ այլն եւ այլն։ Այդ վարվելակերպը պետք է վերլուծել ու նորից հետ գնալ asset-ը գեներացնելու, հա? Այս ամբողջ chain-ը, այս սաղ, այս circle-ը ինքը տարես տարի դիզայներին տալիս է փորձ։ Այդ փորձ կոչված է experience կոչվածը։ Ինքը հենց սա է, digital design-ը։ Հա? Որ ասում են դիզայները փորձ արել, ինքը բազում անգամ այս բանով circle-ով անցել է։ Ուրում եմ սկզբից խոսամ բանից, հա, digital advertising-ից։ Իր գոլը այն է, որ ինքը այդ convertible-ը ինքը այն end user-ն է, որը որ առնելու է, հա, առնելու պատրաստ user-ին պետք է ուղղորդել կոնկրետ տեղ։ Ու sensitive metric-աները, այսինքն ինչ metric-աներով մենք պետք է չափենք մեր գովազդը լավ աշխատելա թե չէ, design-ի տեսանկյունից ինքը CTR-ն է, այսինքն Facebook-ում կամ Instagram-ում feed-ի ժամանակ, երբ որ դուք թերթում եք, ինչ-որ մի բան տեսնում եք գովազդը, ուզում եք սխմեք իրա վրա։ Եթե այդ սխմելու rate-ը բարձր է, ուրեմն այդ վիզուալը, այդ asset-ը ինքը լավ աշխատում։ Ու բարձր սխմելուց հետո պետք է ամեն ինչ անենք, որ ինքը այնտեղ որտեղ որ հայտնվելա landing page-ում ինքը առնի այդ ապրանքը։ Ուրեմն հիմա մենք սենց case-երով կգնանք, հա, որտեղ տենց այդ կուտակված երկու տարվա ընթացքում ինչ-որ մի հետաքրքիր case-եր կա, որ հիմա ես զրեց մեծ ուրախությամբ կկիսեմ։ Այսի մեր product-ներից մեկն է, ինքը տենց սիրուն զուբնոյ չոտկա, իրանից տենց առավելապես չի առանձնանում ֆունկցիոնալությամբ, հա, բայց ինքը դիզայնով սիրուն է։ Ուրեմն այս CTR-ները, հա, այսինքն user-ը քանի user-ը այդ գովազդը տեսե, ու այդ user-ն քանի տոկոս է այդ բանի վրա, գովազդի վրա սխմել։ Ստացվեց, որ մենք կեսանք մոտ շատ թույլ է, սա կոնտրաստային առումով բավականին բարձր է։ Sense case մենք, sense նախադեպ մենք չենք ունեցել, հա։ Լինում է, որ ասենք 0.5%-ով ավել է, 0.2%-ով ավել, բայց նման sense կոնտրաստային sense բան չենք ունեցել, հա։ Մենք հասկացանք, որ այս asset-ը ինքը attractive է, բավականին ուշադրություն գրավող է։ Մենք ոչ միայն սկսեցինք իրան գովազդի մեջ ուրեմն կիրառել, այլ բոլոր channel-ներում, հա, PR-ում, բլոգերներին տվեցինք այս սրանք, մնացած sales-ի մեջ եւ այլն, հա։ Ու ստացվեց այն, որ ինքը անկախ ամեն ինչից գնաց viral։ Մենք տվեցինք այս վիզուալը բոլոր ժուրնալիստերին, մնացածը տեսան, ես ինձ հերթով սկսեցին իրանց Instagram-ներում, ժուրնալներում այս ամբողջը post-ել։ Նույնիսկ մեկը հայտնվեց, որ dribble-ում առանձին իր համար design-ի case սարքեց։ Հա։ Ու նույնիսկ ինքը հայտնվավ թերթերում։ Մենք դες երբեք չենք մտածի, որ digital agency սարքած ու sometimes visual asset-ը կհայտնվի ֆիզիկական թերթերում, էլի։ Հաջորդը միած այս էլի product ունենք, որը որ բան է, թեյ պատրաստող բան է, ուրեմն, ապարատ է։ Ուրեմն ձեր կարծիքով ո՞րն է ամենալավը աշխատը, ասենք random ասեք, ամենալավ վիզուալը։ Մեջտեղինը, ուրիշ։ Ո՞վ է մտածում, որ մեջտեղինն է, ձեր բարձրացրեք։ Okay, իսկ ես կապուտը։ Տրուկում ոնց չտեսա։ Կապուտն ամենալավը աշխատեմ, ոնց որ մեծ ամասությունը կապուտին դիմեցին։ Հա, ի՞նչ է իրանից ներկայացնում բաշխում։ Ընդհանրապես անհասկանալի է, ի՞նչ է դա։ Բայց այս ինձ այդ իրա անհասկանալի լինելը բերես նրան, որ user-ն հետաքրքրես, որ իրա վրա սխմի։ Ու մենք մոտավորապես էսի 6 ամիս փորձարկեցինք։ 6 ամիս ինքը գնաց, ինքը ստաբիլ մեր համար վաճառքներ էր ապահովում այս վիզուալը, բայց Facebook-ը նաև ունի այսպես հետաքրքիր բան, որը որ կոչվում է վիզուալի մաշվածություն։ Որը ժամանակ հետո կոնկրետ վիզուալներ սկսում են մաշվել, դե Facebook-ը իրանց այսպես impression չի տալի։ Ինչ արեցինք մենք։ Մենք որոշեցինք իրա գույնը փոխենք։ Որոշեցինք իրա գույնը փոխենք ու սկսեցինք էլի տարբեր գույներով տեստավորել ու վերջում պարզվեց այն, որ այս երկու գույնից լավը աշխատելա այս հա, դիալոգը։ Ու նորից շարունակվեց, նորից կես տարի այս վիզուալը մեզ սկսեց ստաբիլ վաճառքներ ապահովել։ Հաջորդը յուվի մասն է։ Այս պրոյեկտը մենք շատ այնս ինքս սկզբից լավ գնաց, հետո սկսեց արդեն ոնց որ մենք պլատֆորման տեղափոխեցինք Indiegogo, շարունակեցինք այս ապրանքը վաճառել Indiegogo-ում։ Indiegogo-ն դեռ ունի մի փոքր իր սպეციფიկաները, ու մենք սկսել մեր բոլոր վիզուալները, որը որ ժամանակին Kickstarter-ում լավ էին աշխատել,
Ինձ գոգում սկսեցին վատ աշխատել։ Ոչ մի վիզուալ, ոչ մի ինչքան մենք տանջվում ենք, վիդեոներ ենք սարքում, անընդհատ եւ այլն, ոչ մի բան մեր մոտ լավ չէր աշխատում։ Հետո մենք սկսեցինք user-ի տեսանկյունից ոնց որ բան անել, այդ flow-ն պատկերացնել, ոնց է user-ը add-ը տենում ու գնում է Indiegogo։ Հա, էսի ընդհանրապես զրո, էսի կաշմար թվեր է, հա, էսի advertiser-ը, որ նայում է, միանգամից պանիկա եւ այլն, designer, copy, ու տենց, ոչում, շատ լարված բան է սկսում։ Ինչ ստացվեց, մենք հասկացանք, որ user-ը սկզբից էս վիզուալն է տենում, գնում է Indiegogo, տենում է մի հատ ուրիշ վիզուալ։ Ու կստացի ինքը, ոնց որ այս սրա վրա չի call to action հստակ չկա, ասեմ, հատ առանձին մի հատ մեծ call to action կա, որը վերաբերվում է ամբողջ ապրանքներին։ Բայց առանձին հստակ call to action ստեղ չկա, կոնտրաստային, էլի։ Մենք հասկացանք, որ միգուցե պետքա հենց նույն վիզուալը դնել։ Այսինքն, մարդը էսի տեսավ, եկած է սրա վրա սխմել ինքը արդեն գիդի, կգաստեղ, նույնիսկ սխմի սրա վրա։ Ու այդ մեր մոտ ստացվեց շատ տենց լավ վաճառքներ, ու տենց էլի, ոնց որ եւս մեկ քեյս մեր պատմության մեջ, թե data ոնց կարելի է հետաքրքիր ձևով օգտագործել։ Ընդհանուր best practice-ները գովազներում, ասենց մի հատ բոնուսային բան, որ հիմնականում աշխատում են լավ close-up-ները ապրանքների, հա։ Մեկ-մեկ երևի կտեսնեք, որ տենց անկյուններում այդ բաներները շատ փոքր են լինում, դրա համար կարիք է առաջանում իրանց էս լավ մեծ անելը, որ ասենք հեռվից ինքը նորմալ երևա։ Դե կոնտրաստայինը պարզ է, հա, հիմա ասենք Facebook-ում բոլորը գովազ են դնում, դու պետք է աշխատես, որ ամեն ինչով իրանից առանձնանաս, հա, feed-ում ոնց որ ինքը միանգամից վառվի ու գնա։ Սիրունա, ինձ թվում է չէ, բայց աշխատում է։ Հիմա ասենք landing page-երի, օքեյ, մենք գովազներով այդ ամեն ինչը արեցինք, հիմա մենք ուղղորդում ենք մարդկանց landing page, հա։ Ինչ է landing page-ի ուրեմն գոլը, որ մարդը եկա, վտա convert-ը լինի, convert-ը լինելը կարա տարբեր ձև լինի, կարա ինքը mail-ը թողի, կարա ինչ-որ մի բան առնի, կարա survey լրացնի, հա։ Sensitive metric-աները այս բառագան շատ են, հա, իհարկե կախված էլի այդ landing page-ի բարդությունից, հա, ինքը ինչքան ինտերակցիաներ ունի մեջը, ֆիլտրներ եւ այլն, բայց եթե parse landing page-ը, մեծ կարևոր է conversion rate-ը, եկած user-ների ու այդ user-ներից քանի հոգին է այդտեղ convert եղել, առե կամ գրանցվել կամ եւ այլն, ինչ որ interact եղել։ Bounce rate-ը, այսինքն առանց interact լնելու, քանի user-ը ոնց որ միանգամից edge-ը բացել դուս եկա, իրա ոչ իման թե չի հետաքրքրը։ Cost per lead-ը, այսինքն այն user-ները, որոնք գալիս են այդտեղ mail-ը թողում, այդ user-ը գինը advertiser-ի վրա ինչքան է նստում, ինչքան փող է ծախսում, որ ինչ-որ մի հատ user գտա իր ոնց որ բանը թողի, mail-ը թողի։ Եվ evaluation duration-ը ընդհանրապես ինչքան է միջինով այդ user-ը այդ ժամանակ անցկացնում։ Ստեղ մի հատ հետաքրքիր case-ը, մենք growth formula ունենք մեր բանում, TCF-ում, երբ որ տենց մարկանց վերում ենք, սովորացնում ենք մի որոշ ժամանակ internship-ի, բայց ոչ մոտիկա internship-ին, ու որոշ ժամանակ հետո օրինակ միանան մեր թիմին։ Մենք մտածեցինք, որ մենք landing page-ը սարքենք, ուտե ամբողջը նկարագրենք, թե ինչ բենեֆիտներ է տալի մեր ֆիրման եւ այլն եւ այլն։ Ու անցավ էլի ժամանակ, project manager-ը եկավ, ասեց՝ «Դիկո վատասախ, գալիս են landing page, ոչ ոք չի գրանցվում։ Ինչ անենք»։ Հա՞։ Ես սկսեցի մի հատ ուսումնասիրել, էլի գնացի ինձի ոնց որ բան այցի, data-ն ուսումնասիրելու։ Այս ուրեմն scroll depth-ն է։ Այս մի հատ map-ը, որը ցույց է տալի վերևի ինչքան user կա։ Ու սկրոլ անելուց ինչքան user-ը սկսում մաներ bounce լնել, դուս գալ, հա։ Ու տեսանք, ստեղ այսքան user ունենք, իջնում ենք մի քիչ ներքև, արդեն մոտավորապես 30% user-ների քանակը bounce-ը անում, ինչև առաջի call to action-ին հասնել է։ Այսինքն իմ մոտ subscribe form-ն բավականին ներքև էր, հա։ Բնականաբար ես նրան որոշեցի, որ բացասնեմ վերև, ու հաջորդ insight-ը ստեղ գրել էինք, is the best way to join our team. Join our team-ը մարդիկ call to action-ային հասկացավ, որ են սխում էին։ Բայց ես հետո ոնց որ link չէի դրել։ Հա, այդեղ ոնց որ բան չկա։ Սխում էին ու չէին կարում գնային, ու տենց ներմայնանում էին, էլի bounce էին լնում։ Ու արդեն ես ոնց որ այդ սխալները ուղղելուց հետո մեր մոտ conversion rate-ը, այսի Google Analytics-ն է, conversion rate-ը մոտարապես 2 անգամ աճեց։ Հա, user-ների եկած քանակը կրկնապատկվեց այն user-ների հարաբերությունը, որը իր mail-երը թողում էր։ Հաջորդ բանը mobile first approach-ը, ամեն անգամ landing page-ը սարքելս հետո մի որոշ ժամանակ հետո, ճիշտ այս երևի որ բոլորիդ համար նորություն չի, բայց այն վաղ երբ որ սկսեցես data-ին ավելի մեծ ուշադրություն դարձնել, ինչ որ բանը սկսեց իմոտ իդեաներ առաջանալ։
այս user-ների քանակի հարաբերություններն է ըստ device-ների, հա, mobile, desktop, tablet։ Հիմա տեսեք mobile-ի ինչքան մեծ contrast կա, 87%-ը մոտարապես ոնց որ mobile-ից է գալի։ Մենք հասկացանք, որ desktop versus սարքելու վրա շատ մեծ ժամանակ չենք ծախսելու։ Հա, մենք ամեն ինչ հարմարացնելու ենք mobile user-ների համար, այսինքն իրանք պետք է գան ամենաբեստ experience-ը ստանան mobile-ում, ոչ թե desktop-ում։ Ու ես որոշեցի, որ մեր մոտ այստեղ landing page-երը ոչ թե ամբողջ ինչ որ տես container-ը մեծանելու, այլ ինքը նեղա լինելու։ Հա, ու տեքստերը ոչ թե desktop-ում երևի տեսած կլինեք, հա, classic method-ը, ոնց որ նկար, կողքը text, հա, կողքը մի քիչ փոքր text, call to action եւ այլն, հա։ Ես հետո որոշեցի, որ տան շինելու, ոնց որ mobile-ը մանելու, desktop-ը մոտարապես նույնն անելու, մի երկու անգամ ավելի լեն։ Ու երբ որ ես mobile գնամ, ոնց որ այդ բանը հավելյալ, ոնց որ ժամանակ չի պարզվելու, որ ես իրան օպտիմիզացնեմ desktop-ին կամ mobile-ին։ Այսինքն փոքրացնելուց պրոստը mobile-ը ասես փոքրանումա, տեքստերը ասես սիրուն իրար տակ շարվում են, նորմալ ես արդեն ժամանակ չեմ կորցնում։ Այսինքն երբ որ ես այնտեղ մոտարապես 3-4 օր ծախսում եի այդ page-ը սարքելու վրա համ desktop-ի համ mobile-ի, հիմա ժամանակը կրկնակի եւ ավել կրճատվեց իմ համար, էլի։ Հիմա մի քիչ best practice-ներից խոսանք։ Այս էլի call to action-ի վերաբերող։ Իրար կողք դնելու բանը շատ-շատ տեղեր եմ տեսել, ուստեղ դե պարզա ոնց որ բութմաթի հասանելիության խնդիր կա, հա, ասենք սենց չես գնալու։ Դրա համար այս էլի data-ը ամրագրված բաները իրար տակ դնելը, ամբողջ link-ով call to action button-ը դնելը ամենաբեստ practice-ն է ոնց որ բանի համար, հա։ Հաջորդը դե ասեմ, text նկար իրար կողք, ոչ text-ը նորմալ կարդացում, ոչ նկարը, այսինքն իրար տակ համ text-ը, համ նկարը։ Հաջորդը էլի mobile-ում, desktop-ում կարող ես ամեն ինչը լավ երևա։ Սենց իդե կալոնա իրար կողք։ Mobile-ում այսինքն էսիլը մեծացած է, հա։ Այսինքն սենց շատ մաներ անելու, դու էլ տես ոչ իման չես հասկանալու։ Դրա համար ամենաշատը երևի ինձ թվում է, եթե product-ի վաճառքի մասով անելուս է դեպքը, երկու կալոնայից ավել պետք չի անել։ Հաջորդը էլի բանը, subscribe ֆորմաները։ Իրանք ընդհանրապես user-ին convert անելու ամենասենսիտիվ տեղն է։ Այդտեղ շատ պետք է ասես նուրբ վերաբերվել, ոչինչ չպետք է իրան խանգարել եւ այլն եւ այլն։ Այստեղ հեղտված է, ինչ որ իկոնք է հասել դրած եւ այլն եւ այլն։ Մենք էլի sense կրճատեցինք, հա, թողեցինք headline-ը ու subscribe ֆորմը։ Այստեղ մենք դրու կարեցինք, որ կատուն նայում է ոնց որ բանին, button-ին composition դրուկա, որ իրանք ավելի բան ունեն։ Իմա մի երկու հատ այդպես խորուրդ, էլի ոնց որ data-ը ամրագրված, միշտ պետքա site-ի performance-ի ոնց որ load-ը ստուգել։ Ինքը ինչքան արագ է load-ը դնում, տարբեր tool-եր կան, հա, page loader-ը կա Google-ից եւ այլն եւ այլն, ուղղակի link-ը դնում եք այդտեղ, կնոպկեն սխում եք, ինքը ասում է, թե ինչքան արագ է ներբեռում ձեր կայքը։ Ոնց որ դա կարա տարբեր պատճառներ ունենա, կարող է մեգաբայթերով նկարներ եք դնում, վիդեոներ եք դնում, script-ներ եք օգտագործում, տարբեր analytical tool-եր եք իրան ինտեգրում։ Ուս սկսում այ դրանից ինք հավոր դանդաղել ու տայս bounce rate-ը աճում է։ Հաջորդը դե ասացի, ոնց որ optimize-նա mobile-ների համար։ Tool-երը հիմնականում ես օգտագործում եմ Google Analytics-ը, շատերի հայտնի, Yandex Metrica-ն, ինչը վերաբերվում էր այդ heat map-երին, հա, այդ ոնց որ scroll depth-ը, որ ցույց տվեցի։ Facebook Ads Manager-ը մենք դրանով նայում ենք բաները, հա, click rate-երը։ Ու Google Data Studio-ն ինքը շատ հետաքրքիր tool է, որ ինչ որ կտորներ ստեղից կարաս հավաքես միտեղ, սենց կամպանով կանես ու ամեն ինչը միտեղ նայես։ Ուսո, ոնց որ քիչ դիզայն անենք, շատ data-ին հետևենք, որպեսզի մեր վիզուալները ի վերջո աշխատեն ու լավ լինի սա։ Մերսի։ Հիմա աչքով կլսեմ ձեր հարցերին։ հստակ կանոններ կամ չի քեր կամ չի քեր, թե ոնց արքես քո վիզուալը,
որ ոչ թե product-ն է ներկայացնում, այլ service-ը, ունի Իրականում նույնիսկ այն վիզուալները, որը որ մենք 2-3 տարի սարքել ենք ապրանքները վաճառելու համար, ոչ միշտ է, որ միշտ աշխատում է, հա? Անընդհատ էլ այսինքն փորձի վրա է։ Ինչ որ best practice-ներ իհարկե կա, սերվիս վաճառելու ժամանակ է այդ best practice-ները հավանաբար կլինեն։ Բայց ինքը անընդհատ տեստավորման արդյունքում դու դա պետք է հասկանաս, էլի։ Այսինքն ինչ որ մենք վիդեո սարքեցի, որը որ նկարագրում է ինչ սերվիսես տալի, հա? Ու այդ ժամանակ ոնց որ պետքա այդ ինչ value ես մարդկանց տալի, հա, ճիշտ ասենք այդ value-ները ինչ որ ալիգորիաների կամ մետաֆորաների տեսքով ներկայացնես եւ այլն, հա, այնպես հստակ sales-ի mass-ով, այսինքն ներողություն, service-ի mass-ով ինչ ճիշտ վիզուալներ է պետք է դնել, ոնց որ այդտեղ best practice ես չգիտեմ, էլի։ Ինքը ուղիղ կապ ունի ապրանքի ու ապրանքի գնի հետ։ Եթե ապրանքը սովորաբար թանկ է լինում, հա, $2,000-$3,000, ապա մարդիկ շատ ավելի երկար են մնում սայթում, որ տենց լավ ուսումնասիրեն, երկար գցեն, բռնեն, առնեն թե չառնեն եւ այլն, հա։ Իրանց դեպքերում bounce rate-ը պետքա ցածր լինի։ Եթե ձեր մոտ bounce rate-ը բարձր է, ուրեմն դա ոնց որ շտոտեն միտոյա, էլի։ Ու տենց Merci, chat.